Անգլերեն English ABC 3 դաս 9 Վարժություն 1 Say as much as you can about Pam Ասեք հնարավորինս շատ բաներ, որ գիտեք Pam-ի մասին. Hello, this is my friend. Her name is Pam. She is 7. This is her cat. It is white. Վարժություն 2 Ask as many questions as you can. Տվեք հնարավորինս շատ հարցեր. Who is she? Ով է սա? She is an. Սա Աննան է. How old is she? Քանի տարեկան է նա? She is 6. What is it? It is a parrot. What color is it? It is blue. Ինչ է սա, սա թութակ է, ինչ գույնի է, այն կապույտ է. What is she? It is a nest. Ինչ է սա, սա բույն է. What color is it? Ինչ գույնի է? It is grey. Սա մոխրագույն է. Who is he? He is Ben. Ով է սա, սա Ben է. How old is he? Քանի տարեկան է նա? He is 5. Նա 5 տարեկան է. What is it? Ինչ է սա? It is a pencil. Սա մատիտ է. What color is it? Ինչ գույնի է դա? It is purple. Այն մանուշակագույն է. What is it? It is a copy book. What color is it? It is green. Ինչ է սա? Սա տետր է. Ինչ գույնի է? Կանաչ է. Վարժություն 3. What do you see in the pictures? Ինչ եք դուք տեսնում նկարներում? Parrots. Թութակներ. A parrot. Մեկ թութակ. Parrots. Թութակներ. A lemon. Մեկ լիմոն. Lemons. Լիմոններ. A pear. Մեկ տանձ. Pears. Տանձեր. A book. Մեկ գիրք. Books. Գրքեր. Վարժություն 4. Read the words. Կարդացեք բառերը. Map. Քարտեզ. Main. Տղամարդ. Apple. Խնձոր. Pen. Գրիչ. Main. Տղամարդիկ. Եթե ուշադրություն դարձրեցիք, մեկ տղամարդի դեպքում գրում ենք A, իսկ տղամարդիկ տարբերակում գրում ենք E. Bell. Զանգ. Name. Անուն. Plane. Ինքնաթիր. Same, նույն. Վարժություն 5. Read the sounds. Կարդացեք հնչյունները. B, P, M, N, L, S, E, E, A. We write. Մենք գրում ենք. Վարժություն 6. Guess the words and write them. Գտեք բառերը եւ գրեք դրանք։ Բառերի տառերը խառնված են։ Մենք պետք է դասավորենք ճիշտ հերթականությամբ եւ ստանանք բառը։ A առաջին տարբերակում name, երկրորդ տարբերակում pen, երրորդ տարբերակում apple, չորրորդ տարբերակում men։ Վարժություն 7. Press the letters on the toy computer to name the pictures and then write them. Համակարգչի վրա սեղմեք տառերը, խաղալիք համակարգչի, որը պատկերված է ձեր նկարում. Հավաքեք նկարների անունները և գրեք դրանք տետրում. Main – տղամարդիկ. Lamp – Lamp, apple, խնձոր, bell, զանգ. Վարժություն 8. Change into plural. Դարձրեք հոգնակի. A lamp, lamps, a name, names, a map, maps, a man, men. Պարզապես A-ը փոխում ենք E-ի. Վարժություն 9. We write a dictation. Մենք գրում ենք թելադրություն. Կարծում եմ սա կգրեն դպրոցում.